Սեյրան։ Նստեք, ձեռնոցները դրեք ձեր տեղը։ Դա։ Դա։ Մանը կարամ։ Տղեկ, հիմա նայեք, մենք ամսի 26-ի մրցումների, քանի որ դահլիճի խնդիր ունենք, չէ՞, մի քիչ հոգեպես ավելի շատ ենք պատրաստվում, մի հատ ուշադիր ենք գնում, ավելի շատ հոգեպես պատրաստ ենք լինում, մենք պարբերաբար պարապմունքներ ենք անենք, առավոտյան ձորում քիչ ենք կվազենք, օդի դարդաշենքի նախին չեն կարող գան ինչ-որ տեղ, կամ ինչ-որ բաներ չեն կարող հասցնեն, իջնեն ձոր, դժվարանում են, ես թե պարբերաբար մարզումներ կդնեմ, որը անցկացնենք հենց Օլիմպավանի մոտ, Օլիմպավանի հետևը կրոսֆիտի այգի կսարքենք, կրոսֆիտի տարածքի պես բան կսարքենք, ուժային կանենք, ժիմեր բաներ, մյուս պարապմունքը կանենք առավոտ ավելի շուտ, հա, վաղը, ինչ օր է, վաղը ուրբաթ է, վաղվա համար գրուպ ենք կասեմ, ոնց ենք անում, ոնց ինչ անում, բայց հա, եթե չենք կարող հասցնենք գանք ուրիշ դահլիճ, պետք է հավաքվենք ծնողներին, պետք է բացատրենք, որ պարապմունքից հետ չենք գնում, որտեղ 26-ին պալուբոմը պետք է կպնենք։ Պետք է հոգեպես կարողանանք պատրաստ լինենք, որ այդ ինչ գիտենք, այդ օրը արձագանքենք։ Մաթո չենք ընկնում, չենք նեղվում այս իրավիճակից, որ Օլիմպավանը փակ է, սպասում ենք մինչև բացվելը, բայց մինչև բացվելն է, պետք է մենք մարզումներից հետ չընկնենք, ճիշտ է։ Տնային աշխատանքը, ժիմ, պրես, կքանիստ, ու այն հարվածները, որոնք չեն ստացվում, անում եք, նկարում եք, գցում եք գրուպա, ես գրուպայում գնահատելու եմ, տունը ստուգելու եմ, այսինքն տունը աշխատանքը, առավոտյան արթնացան, մի հատ նախավարժանք, չէ՞, Սերժ։ Ոնց է նախավարժանք, հիշում եք։ Պարանոցից բռնած, իջնում է մինչև ոտքեր, չէ՞։ Կրի պետք է գտեք շատ։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, արդեն մարզիչները նույնիսկ իրենց սաներին տնային մարզումների գրաֆիկ են նշում, որպեսզի փորձեն հնարավորինս հետ չմնալ ընդհանուր մարզումային պրոցեսից, բայց սա սպորտ չէ, սպորտը հիմնականում մարզադահլիճներում է։ Նրանք խնդրում են, որպեսզի բացվի Օլիմպավանը, որպեսզի շարունակեն մարզվեն, որպեսզի կարողանան իրենց մարզումային գործընթացը ապահովեն պատշաճ վիճակով։ Այսքանով ավարտում ենք մեր ուղիղ հեռարձակումը Օլիմպավանի մոտից, որտեղ այսօր մարզիկները իրենց մարզումային գործընթացը արեցին դրսում, փողոցում, բազմաթիվ մեքենաների անցուդարձի տակ։ Դե ինչ, հուսանք, որ Օլիմպավանը շուտ կբացվի եւ Всё, գնացինք հագնվելու, տղեկ ջան։ Մեր մարզիկները կունենան նորմալ մարզումների, նորմալ մարզումային գործընթաց անցնելու հնարավորություն։ Ո՞ր դաշտ, ձեր հայաց։ Молодец, ես։ Молодец, ընկերս, молодец։ Մանթո մենք վաղը։ Վաղը մի քիչ շուտ կգան, որ հովը ավելի շատ լինի, որ ավելի երկար պարապի։ Հա, ախպերս։ Դե տենում եք, կներեք, էլի անկեղծ շաքաղոցի Օլիմպավան բաց արտաջ, ոչ մի բան սարքած չի մեր մոտ, ոչ մի բան չեն կարա։ Արի ուզեմ էլ չեմ կարա, հայ ազգ։ Տղեկ, բացեք, ընդամենը բացեք։ Այս երեխեքը, ձեր երեխեքն են։ Այդքան բան։